Հայկական շոու-բիզնեսն այնքան փոքր է եւ այնտեղ կապերն այնքան սերտ են, որ ցանկացած փոքրիկ իրադարձություն կարող է քննարկման թեմա դառնալ։ Էլ չենք ասում հայտնի դեմքերի անձնականին վերաբերող նորությունները։ Շատ տարիներ առաջ հայկական շոու-բիզնեսի գեղեցիկ զույգերից էին Նազենի Հովհաննիսյանն ու Ֆելիքս Խաչատրյանը, բայց նրանց սերը մնաց օդում։ Պարզվում է, երկար տարիներ Գոհարը Նազենի Հովհաննիսյանի օգնականն է եղել։ Գոհարը ճանաչել է Ֆելիքսին այն ժամանակվանից, երբ Ֆելիքսը եւ Նազենին ընկերություն են արել։ Ապա Ֆելիքսն ու Նազենին բաժանվել են։ Ֆելիքսը սկսել է շփվել Գոհարի հետ։ Ասում են, երբ Նազենին իմացել է այս մասին, շատ է զայրացել Գոհարի վրա եւ վերջ է տվել իրենց գործնական հարաբերություններին։ Ժամանակի ընթացքում զարույթ հանցել է եւ Նազենին եւ Գոհարն այսօր երբեմն շփվում են։ Նույնիսկ օրեր առաջ Նազենին լուսանկար է հրապարակել Ֆելիքսի եւ Գոհարի որդու հետ, շնորհավորելով նրա տարեդարձը։ Այսօր իմ սիրուն Ֆիֆիի ծնունդն է, մի տարի առաջ ծնվեց իմ հարազատ ընկերների տան այս երկար սպասված ուրախությունը, իսկական լույս։ Ասում ես էլի, ոնց է մի մատ երեխան այսքան ուրախություն պարգևում բոլորից եւ այդքան փոխում մեր կյանքը։ Հաջորդ նկարում ազատություն է ստացվել, իրեն կորցրած չոչեր ուզում անել ուտելու մռութը։ Լուսանկարենքից գրել էր Նազենին, իսկ Գոհարն էլ ի պատասխան գրել էր. Իմ լույս արև։